Հարգելի լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ողջույն ձեզ ողջ ժողովուրդ, միասնական տեղեկատվական կենտրոնի աշխատանքները շարունակում ենք Ստեփանակերտից։ Նախ իրավիճակը ռազմաճակատում, ինչպես է եղել այսօր, հետո ներկայացնեմ երկու բառով, հետո պատասխանեմ ձեր հարցերին։ Մի փոքր անսովոր է, նստած եմ խոսում եւ առանց դիմակ։ Այսօր էլ ողջ օրվա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերը տարբեր ռուսական խմբեր, դիվերսիոն խմբեր, վարձկաններ, ահաբեկիչներ, մի քանի ուղղությամբ, այդ թվում հյուսիսային անտառոտ, այսպես հյուսիս արևելյան հատվածում փորձել են հարձակման փորձ իրականացնել, որպես կանոն նման հարձակման փորձեր իրականացնում են վաշտային կամ գումարտակային մարտավարական խմբեր, առանձին դիվերսիոն խմբեր, հետ են շպրտվել, թողնելով որոշ տեղերում մի քանի դիակներ, փոքր ոչ մասշտաբային մարտական գործողություններ ընթացել են նաև կենտրոնական ուղղությամբ արևելքից։ Այսօր տեսակ նաև մեր կողմից այսպես շատ խոսուն վերնագիր ընտրած օպերացիայի տեսանյութը, մեր անօտաչու թռչող սարքից նկարահանված, թե ինչպես է Շուշիի մոտակայքում մոտավորապես մինչև 1 կիլոմետր ոչ հեռու հեռավորության վրա ճանապարհի հատվածում թշնամու ուրեմն հետևակը դիվերսիոն խումբը ոչնչացվում մեր հրետանու կրակով, այնուհետև ոչ միայն հրետանին է աշխատել, ուղղակի այդ կադրերը կոնկրետ հրետանին էին վերաբերվում։ Մենք այսպես խոսում վերնագիր ենք ընտրել, որը թուրքերը շատ լավ հասկանում են ինչ է նշանակում Գյորգ 2020։ Դա շարունակվելու է եւ ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ նշել, որ այդ ձորակները, անտառները, այն հատվածը, որ ոմանք այսպես նշում են, որ մի ձերքի բասկի երկարություն է մնացել հասնեն Արցախի մայրաքաղաք, իրենց համար դառնալու է դժոխք։ Մարտեր են եղել նաև հարավային ուղությամբ, Որոտան գետի, ուրեմն երկայնքով, կոնկրետ մի բարձունքի ուղությամբ, մոտավորապես էլի մի վաշտային խումբ, մի քանի զրահատեխնիկայով փորձել է հարձակում իրականացնել, կորցրել է 2-3 միավոր զրահատեխնիկա, հետ է շպրտվել։ Ընդհանուր առմամբ սրանք են եղել այսօրվա մարտերը, կիրառվում են օդուժ, ոչ մասշտաբային, կիրառվում է հրետանի, եւս ոչ այսպես շատ մեծ քանակով, բայց առանձին տեղերում, որտեղ որ հարձակման փորձ է իրականացվում, կրակի խտությունը երբեմն բարձրանում է։ Սա է ընդհանուր իրավիճակը եւ փորձեմ պատասխանել ձեր հարցերին եւ հարցերի միջոցով բացենք։ Ամեն հերթստանգերություն հայտնաբերել, պարոն Հովհաննիսյան կներկայացնեք ինչ իրավիճակում է Հայաստանի Հանրապետության սահմաններում, մասնավորապես Տավուշի 55-ի Գեղարքունիքի հատվածում։ Հայաստանի Հանրապետության հատվածներում այսօր առնվազն Գեղարքունիքի հատվածում 3 անգամ ԱԹՍ է խոցվել, թշնամական հայկական հոպի կողմից 3 ԱԹՍ է խոցվել ու շատ կարճ ժամանակահատվածում, այլ ակտիվ մարտական գործողություններ չեն եղել այլ հատվածներում։ Շնորհակալություն։ Իրայից առաջիններն պարոն Հովհաննիսյան շնորհակալություն ձեր աշխատանքի համար, երկու հարց ունեմ։ Տեսանք ԱԹՍ-ի փայլուն աշխատանք այսօր, կարող ենք հիմա վստահորեն պնդել, որ ԱԹՍ-ները արդեն մեր զինանոցում մշտական ներկայություն են ունենալու, արդյոք Հայաստանի արտադրյալք են թե ոչ, եւ երկրորդ հարցը ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկություններ էին տարածվում, թե իբր Արցախում մեր միջազգային գործընկերներից որոշների ստիպողաբար են պահում, կխնդրեմ անդրադառնալ սրանից։ Մենք շնորհակալություն հարցի համար, շատ ամեն անգամ չէ, որ մենք Ադրբեջանի նման ուրեմն զորքերի դանդաղեցրած կամ չգիտեմ տապալված հարձակումները սեփական ժողովրդի աչքից ուրեմն թաքցնելու համար ցույց ենք տալիս գերչժգրիտ մի քանի հարված, ընդ որում շատ հաճախ մոնտաժված, նախկին հարվածներ եւ այլն ու դրանով փորձում ներկայացնել պատերազմը։ Հարգելիներս, պատերազմը դա ինչքան էլ որ ԱԹՍ-ներ, գերչժգրիտ հարվածներ, հրթիռային միջոցներ եւ այլն, դրանք անհատական շատ հաճախ առանձին, այսպես դրվագային դեպքեր են, միշտ չէ որ դրանք պետք է ցույց տալ, իսկ հաճախ, գիտեք ինչ, ընկալում մարդկանց մոտ ձևավորում է, որ ինչ որ այս պատերազմը այսպես ինչ որ վիրտուալ խաղի նման է։ Գերչժգրիտ զենքերը նման տպավորություն են թողնում շատ հաճախ։ Բայց այդպես չէ, գերչժգրիտ զենքերը պետք են, ԱԹՍ-ները պետք են, մյուսները ինչ որ բանը պետք են, բայց
հիմնական խնդիրը մեկ է լուծում է մարդկային ուժը, մարդու ոգին, մարդու պատրաստակամությունը, մարդու կամքը սեփական հողը պաշտպանելու կամ ասենք հակառակորդի կողմից դե բարձր չեմ թվարկի ինչը։ Այնպես որ սա կարևոր է։ Կտեսնենք հետո, այո, հարմար եթե գտնենք այդ կադրերը հրապարակել, միանշանակ կհրապարակենք, իսկ այդպիսի կադրեր այնպես չի որ քիչ են այսօր։ Ինչ վերաբերվում է ինչ որ այստեղ զորով մարդկանց պահելուն, այստեղ հիմա տասնյակ լրագրողներ են աշխատում, ում են այստեղ զորով պահում, մեկը մյուսի մասին կարող եք նյութեր պատրաստել, ես առաջարկում եմ հայաստանյան լրատվամիջոցներ իրենց միջազգային գործընկերների մասին մի երկու թողարկում պատրաստեն, այստեղից ներկայացնեն, թե ով ինչ մղումով, ով ինչ կամքով է եկել աշխարհին ցույց տալու այս մի փոքր սուրբ հողը պաշտպանելու հայերի վճռականությունը, հայերի կամքը։ Ուրիշ բաներ են ասում։ Հա, ես չեմ թաքցնում, մենք շատ ու շատ լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ, ովքեր տարիներ շարունակ մեզ հետ աշխատել են այստեղ ու արդեն որերորդ անգամ գալիս են կամ նույնիսկ առաջի անգամ են գալիս, բայց անկեղծորեն ու արդարամտորեն եւ իրականությունը աշխարհին ցույց են տալիս, այո, մեր ընկերներն են դարձել եւ մենք իրենց հետ ընկերություն ենք անում, որովհետեւ արժե համակարգի նույնականություն ունենք նաեւ, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ խաղ բնակչի են ռմբակոծում, ուզում են մարդկանց իրենց տներից հանել, ինչ որ կեղծ արժեքների, կեղծ հորինված Ադրբեջան պետության եւ այլ, չգիտեմ ինչ որ հորժորժվող գաղափարների համար այսքան մարդ են սպանում, այդ թվում նաեւ իրենց սեփական քաղաքացիների, իրենց սեփական քաղաքացիների գլուխներն են լվացել։ Եվ այս մարդիկ այստեղ լուսաբանում են, տեսնում են, արդեն 40 օր է միջազգային լրատվամիջոցները աշխատում են այստեղ։ Գիտեք, ես ցավում եմ, որ շատ հաճախ թե լրատվամիջոցների այսպես աշխատանքի առումով թե ուրեմն տարբեր նաև Սփյուռքից եկած, Հայաստանից եկած կամավորների մասով են տարբեր այսպես ազդեցիկ նյութեր պատրաստում Ադրբեջանում եւ դա ինչ որ մարդկանց վրա ազդում է։ Սա շատ ցավալի փաստ է։ Ես արդեն 3-4 անգամ այցելում եմ Արցախ, լինում եմ տարբեր ուղղություններում, առաջնագծում եւ այսօր էլ եկել եմ, աշխատել ենք։ Ես տեսնում եմ մի բան։ Ես տեսնում եմ մեր ողջ ժողովրդի միասնությունը։ Ես տեսնում եմ ամբողջ հայ ժողովրդի դա լինի հայը Հայաստանի Հանրապետության այս կամ այն մարզից, Երևանից, լինի դա Լիբանանից, լինի դա Ֆրանսիայից, իմ հետ եկել են ընկերներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու այստեղ կան եկած Ֆրանսիայից, մարդիկ եկել են իրենց սուրբ հողը պաշտպանելու։ Եվ եթե պատերազմը 10-15 օր առաջ նույնիսկ մի փոքր էլ այսպես ավելի ծանր էր մեր վիճակը, հիմա էլ ավելի լավ է, քան 15 օր առաջ։ Ես չեմ ասում, որ ամենածանր օրերն անցել են։ Միգուցե էլի կլինեն մեր համար ծանր օրեր։ Բայց ես կարծում եմ, որ 10-15 օր առաջ ավելի ծանր է եղել։ Հիմա փառքասում մեր թե ներուժը, թե ինքնակազմակերպվածությունը, թե կառավարումը, թե շատ ու շատ գործոնը շատ ավելի լավ վիճակում են։ Եվ ադրբեջանական պսևդո թեզերը, որ սերմանվում են մեզ, մենք այստեղ Արցախում չենք տեսնում դա, հասկանում եք։ Իմաստ չունի այդ ամբողջ հակաքարոզչությունը։ Մենք չենք տեսնում ոչ խուճապ, մենք չենք տեսնում անկազմակերպվածություն, մենք չենք տեսնում որևէ մեկն այստեղ զորով պահել։ Մենք հակառակ տեսնում ենք տասնյակ ու հարյուրավոր մարդկանց, եթե Երևանում դա մենակ տեսնես, դա կթվա թե ինչ որ պատերազմից հեռու է, շատ հաճախ ինչ որ պաթոսային իրավիճակ է։ Ես երեք եղա բարեգործական համերգի այսպես հրապարակում կազմակերպել էին հիմնադրամի համար, մարդիկ մոտենում են, ասում են ես Լիբանանի քաղաքացի եմ, ես չեմ կարող կամ ես բանակ չեմ ծառայել, ինչպես կարող եմ գնալ առանձնաճակատ։ Երևանում դա կարող է քեզ թվալ պաթետիկ, բայց երբ որ դու այդ մարդուն տեսնում ես հաջորդ օր այստեղ, դա նշանակում է, որ ամեն ինչ ճիշտ է։ Եվ այն մարդիկ նույնիսկ որ այստեղ, այնտեղ ընկել են Ադրբեջանի քարոզչության տակ, որոշակիորեն այսպես կամային թուլություններ են դրսևորել, ես ուղղակի ասում եմ, մենք հաղթելու ենք, ես վստահ եմ, որ հաղթելու ենք։ Ես երբեք չի ասի այդ բանը, եթե ես ինքս իմ մեջ վստահ չլինեի, որովհետև ես տեսել եմ 18 տարեկան զինվորի աչքերի բոցը Ֆիզուլիում, Հադրութում, տեսել եմ դա Քարվաճառում, տեսել եմ այդ երիտասարդ սպաներին, ովքեր ամեն ինչ թողել են, ես տեսել եմ այդ կամավորականներին, չի կարող այս կամքը, չի կարող այս կրակը, այս էներգիան պարտվի ուղղակի, դա անհնար է։ Եվ բոլոր նրանք, ովքեր ինչ-որ չափով կասկածել են, կասկածում են, բոլոր նրանք, ովքեր ինչ-որ չափով ազդեցության տակ են ադրբեջանական քարոզչության, ուղղակի կարող են մեկ-մեկ մաքուրոտ շնչել այդ տղերքի հետ, ուրիշ ոչ մի բան։ Ռոբերտ Ազատություն, բան այսպես կընտրեմ ասեք, թե Բերձորի ուղղությամբ ինչպիսի վիճակ է, արդյոք ճանապարհը
Պաշտոնական հաղորդագրություն արեցինք, որ զուտ քաղաքացիների անվտանգությունից ելնելով քաղաքացիների, որտեղ ռազմական նշանակության եւ այլ նշանակության փոխադրումները շարունակվելու են, քաղաքացիների համար ժամանակավոր փակ կլինի, որովհետեւ այսօր մենք չեզոքացրել ենք իհարկե այդ գիտեք խմբին, բայց կարող է որոշակի վտանգ լինել, ուղղակի չենք ուզում ռիսկի ենթարկենք, փառք Աստծո, Արցախը մայր Հայաստանի հետ կապող 2-3 այլ ճանապարհ կա, կարող եք օգտվել այլ ճանապարհներից։ Ուզեի, որ մեկնաբանեք մեր արտակարգ երջակների պետական ծառայության հաղորդագրությունը այն մասին, որ Ստեփանակերտի վրա այսօր 120 մետրանոցական անտեսով են կրակել ու նաև արդյոք դիվերսանտների ոչնչացման գործողությունը ընդգրկում է նաև Շուշիից հարավ-արևմուտք տարածվող անտառազանգվածը։ Դիվերսանտներին հատիկ բռնելու ենք ու ոչնչացնելու ենք բոլոր տեղերում, հարավ կլինի, հյուսիս կլինի, էական չի ընդհանրապես, այդ զորակները ելի եմ ասում, իրանց համար եթե թաքցնելու տեղ են ընտրել ու փորձում են դրանցով մեզ ինչ որ մոլորեսնել, խաբել, միևնույն է դրա այդ բոլորը իրենց գերեզմանն է դառնալու։ Ուրիշ ոչ մի բան։ 120-ներ թե չէ, ես ինքս տարակուսեցի մի պահ անկեղծ ասած եւ վստահ չեմ, որ դա հստակ այդպես է։ Իրականում շատ դժվար է 120 մմ-անոց ականանետի ականի եւ օրինակ 122 մմ-անոց օրինակ D30-ի արկը այդպես պայթելուց հետո հստակ արագ որոշել թե որը ինչ էր։ Մի քիչ բարդ է, ես ինքս համաձայն չեմ։ Դա այդպես դա էլ էական չի, գիտեք, ասենք հիմա դիվերսիոն խումբը, գիտեք որտեղ են հասնում հաճախ ու դուք երեք տեսակ թաղավարտում են զրահամեքենաները, որոնք ուղղակի կործանվեցին։ Հիմա այդ զրահամեքենաների վրա կարել են ինչ-որ նաև ականանետ, չենք բացառում։ Հիմա եկավ կանգնեց կրակեց փախավ կամ ասենք հաջորդ վագանին ինքը կրակեց ընկավ մեր հրետանու պատասխան կրակի տակ կամ մեր արվածային աթսեի հարվածի տակ ընկավ, այնպես որ կռիվ է հիմա առանձին դրվագներ բաներ կարող են լինել, էլի։ Եվս մեկ հատ պարոն Այո։ Խնդրեմ ասել, արդյոք այն ԱԹՍ-ները, որոնք խոցվել էին Հայաստանի տարածքում, հարվածային էին թե հետախուզական, ու ձեզ ինչ խնդիր էին փոխում գտնել։ Այս պահին չեմ կարող ասել, քանի որ շատ արագ խոցվել են ու ուշ ժամի են խոցվել նաև, գիտեք, ժամը 18-18-ից հետո մութ ժամանակահատվածի մասին է խոսքը, կամփոփենք կներկայացնենք, եթե բաղկամասերը տեսանելի եղան, շատ արագ կպատկերացնենք արդեն ինչ տիպի ԱԹՍ-ներ էին։ Պարոն Նուրոնիսյան, մի հարց ես տամ։ Ուզում եի հարցնել ինչքան է ձեր կարծիքով անվտանգ Կելբաջարի ճանապարհը։ Ես այսօր եկել եմ ու շատ անվտանգ էր։ Ուրիշ հարցեր։ Անցնենք էլեկտրոնային հարցերին։ Ազատության ու հարկած հարցեր կարող եմ։ Հա, կարող եմ չընթերցել, շատ բան։ Blog News։ Պարոն Հովհաննիսյան, ձեր ճեպազնից մեկում նշել եք, որ չի բացառվում, որ Ադրբեջանը տեսնում է մեր զորքերի շարժը ունենալով արբանյակային հնարավորություններ։ Ունի արդյոք Հայաստանը գործընկեր երկրների արբանյակներից տվյալներ ստանալու հնարավորություն։ Կարող է։ Դա անկեղծ ասեմ, դա այնպես տեղեկություն որ չեմ կարող բացել։ Նոր Հայաստան։ Ինչու է թշնամական մամուլը այդքան հաճախ անդրադառնում ձեր ճակերտավոր հաղթող կողմը, ինչու է թիրախավորել ձեր անձը։ Իսկ երեք արդեն Գագիկ Սուրենյանին։ Չգիտեմ։ Երևի ինչ-որ գլխացավանք եմ իրենց համար։ Հետք։ Մարտական գործողությունների տակտիկան փոխելուց եւ Ստեփանակերտ Շուշի ուղղությամբ հետախուզող դիվերսիոն խմբավորումների վրա շեշտադրում անելուց հետո թշնամին այնուամենայնիվ մետր առ մետր առաջ է գալիս Մարտունու եւ Ասկերանի գյուղերի ասֆալտապատ ու լեռնային ճանապարհներով։ Այս ուղղությամբ թշնամու ուժերը համալրվում են նաեւ զրահտեխնիկայով եւ քրակային տարբեր միջոցներով ընդཐུպ մոտենալով Շուշիին, Ստեփանակերտին ու Բերձոր-Շուշի ճանապարհին։ Ինչ խնդիրների է բախվում հայկական կողմը մարտակարարման երակը կտրելու գործում, կարող եք ասել, թե ինչ քանակի մարդուժ եւ տեխնիկա է կուտակել թշնամին հետախուզող դիվերսիոն խմբերի շրջանում։ Բարդ հարց եք տալիս անկեղծ ասած, իհարկե մետր առ մետր առաջ գալով փորձում է լուծել իր գլխավոր խնդիրը, Ալիևը չի թաքցրել, որ իր համար Շուշին այսօր կենսական կարևորություն ունի։ Ես կարծում եմ, որ երկար ժամանակ տեղում դոփելուց հետո իրան ինչ որ շատ այսպես ցցուն, այսպես հնչեղ հաջողություն է պետք, կստացվի թե չի ստացվի, բերեք ես այսպես չմեկնաբանեմ, ամեն ինչ անում ենք, այդ մենք էլ այդ ամեն միլիմետրի ու մետրի համար կռվում ենք։ Գյորբագյոր գործողության շրջանակում ունենք մոտավոր հաշվարկ հակառակորդի կենթանի ուժի ոչնչացման թվի մասին։
Վաղ ավելի հստակ կասենք, այսօր ես խոսեցի այսօրվա իրենց այդ կորուստները մենք ինձ թվում է վաղը կարողանանք նաև ցուցադրել երևի։ Ազատություն ռադիոկայանի հարցերը չկար տան փաստորեն։ Լուրեր 24 AM։ Արդեն նշվեց, որ Գեղարքունիքի մարզի տարածքում խոցվել են հակառակորդի 2 ԱԹՍ, ինչպիսին է իրավիճակը այս պահին շնորհակալություն։ Այս պահին համեմատաբար հանգիստ է, վերջի ԱԹՍ-ը խոցվել է կարծեմ 21:00-ի սահմաններում։ Բաղարամյան 26։ Հայաստանի ԱԱՑ-ն այսօր տեսանյութ էր հրապարակել իր սահմանապահ զորքերի կողմից հակառակորդի տեխնիկայի խոցման կադրերով։ Այդ գործողությունները տեղի են ունեցել հայ-ադրբեջանական թե արցախա-ադրբեջանական սահմանին։ Դե կարծում եմ պետք է ԱԱՑ-ից ճշտեք։ ԱԱՑ զորքերը իրականում սահմանապահ զորքերի մասն է խոսքը, ԱԱՑ զորքեր չկա այդպիսի որպես մարտի առաջին օրվանից էլ գիտեք մասնակցել են պատերազմի առաջին օրից տարբեր հատվածներում, հատկապես սահմանապահ ուղեկալները։ Եվ շատ ու շատ սահմանապահներ դրսևորել են իրոք հերոսական գործողություններ, հերոսական պայքար։ Գալա։ Խնդրում ենք փոխանցել վերջին տեղեկությունը գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանի մասին, առողջական վիճակը կա, արդյոք դրական տեղաշարժ երբ կարողանանք վերադառնալ ծառայության։ Չեմ կարող ասել վերադառնալ ծառայության մասին, բայց դրական տեղաշարժ կա իմ անձնական ճշտած տեղեկություններով 3-վա դրությամբ ինքը արդեն բնական շնչառության էր անցել, այսինքն արհեստական շնչառությունից անջատվել էր, հուսանք, որ շատ արագ ոտքի կկանգնի պարոն Հարությունյանը։ Իրավիճակը Գեղարքունիքի և Սյունիքի մարզերում։ Այսօր Հայաստանի տարածքում երկրորդ ԱԹՍ խոցվեց, դրանք հետախուզական թե արդեն ընթերցելիք է հարցը։ Արմենիա։ Էլի Գեղարքունիքի մարզի հակառակորդի ԱԹՍ-ով է, ինչով է պայմանավորված նրան ակտիվությունը։ Դե չգիտեմ, հակառակորդը հավանաբար հասկանալով, որ մենք ավելի շատ հիմա ուրեմն զորքերի շարժը եւ այլն, տարբեր կերպ միգուցե փորձում է ուսումնասիրել կամ փորձում է ինչ-որ ակտիվանալ։ Այնպես որ պետք չի ոչ մի բանից զարմանալ այս պահին։ Եթե այլ հարցեր չկան, էլեկտրոնային հարցերն էլ ավարտվեց, ես երկու բառ էլ ասեմ ու ավարտեմ։ Հարգելիներս, պայքարի մեջ մեր հաջողության վստահությունը ամուր է հատկապես ամենածանր ժամանակներում։ Ես էլ եմ ասում, միգուցե դեռ ծանր ժամանակները մեզ սպասվում են։ Պատերազմը տևական է եւ ամեն օր մենք տեսնում ենք դժվարին գործողություններ, հերոսություններ, ուրեմն տարբեր կողմերից հակառակորդի հարձակման ամենօրյա փորձեր անդադար, որպեսզի ինչ որտեղ հաջողության հասնի, պատերազմի սաստկությունը ճիշտ է նվազել է, բայց համառություն հակառակորդը դրսևորում է ամեն օր։ Հետևաբար մեզ սպասվում է միգուցե երկար, միգուցե միջնաժամկետ, չգիտեմ, բայց պատերազմ եւ մենք մեր ամեն մի մետր հողը պիտի պաշտպանենք մինչեւ վերջ։ Ես վստահ եմ հայ ժողովրդի միասնության վրա։ Ես վստահ եմ հայ զինվորի հերոսության վրա։ Ես վստահ եմ հայ հրամանատարի խոհեմության վրա ու վստահ եմ, որ հաղթելու ենք։ Շնորհակալություն։